Հավի սրտերը արդեն չորացել են, ահա, հələ ոնց ենք չորացրել։ Եղել է ալոճ, թզբեղ, ոնց որ կարելի է ասել, հələ ինչ սիրուն սրտեր են արդեն։ Հիմա մենք սրտերի համար կպատրաստենք չաման։ Չաման պատրաստելու համար մեզ ինչ ա պետք։ Հիմնական բաղադրիչները։ Ունենք այստեղ չաման 100 գրամ, 100 գրամ ունենք սխտորի փոշի, 50 գրամ ունենք աջիկա, ունենք 30 գրամ գրիլ մաուս։ Հիմա համեմունքները կլցնենք ամանի մեջ։ Մենք ունենք այստեղ 1 լիտր ջուր և 1 լիտր էլ կլցնենք։ Ընդհանուր ունենք 2 լիտր ջուր։ Հիմա խառնում ենք համեմունքները լավ։ Շատ լավ է, խառնեցինք համեմունքները։ Ոնց որ սովորացրել եմ, լցնում ենք ջրի մեջ։ Կես ժամից համեմունքները կլուծվեն ջրի հետ և կխառնենք մենք։ Չամանը շատ լավ բացվել է։ Հիմա խառնում ենք հավի սրտերի համար չամանը։ Ընթացքում ինքը ավելի կպնդանա։ Հավի սրտերը հիմա տեղափոխում ենք չամանի մեջ։ Չամանի մեջ մենք կպահենք 5 օր, 5 օրից չամանից կհանենք։